Ու ժաման ողջույն ժողովուրդ ջան։ Մենք էս պահին ինձ մի քանի որոշ ժամանակ առաջ մարդից էին սրա մասին ասել, անընդհատ ուզում էի գա այդ տեղում պարզեի, ծանոթանա, իմանայի։ Ուրեմն գտնվում եմ Կանաչուտ գյուղում, Արտաշատի։ Այս գյուղում է գտնվում նախկին ոստիկանապետ, հանրապետական նախագահի խորհրդական և ոստիկանապետ Ալիկ Սարգսյանի եղբոր տունը։ Ուրեմն ինձ ասել էին, որ ինչ-որ այստեղ տան հետնամասում հին շիրմաքարեր կան, 200-300 տարեկան, այսքան հին գերեզմաններ ա եղել, որը բուլդուզերով բրդել լցրել են մի կողմի վրա ու տեղում կառուցել են, սարքել են կանալիզացիա։ Հիմա այսա այսա մոտենանք, մետ հասկանանք։ Բարև ձեզ։ Հիմի հետո ամբողջ օրը խոսում ենք, թե թուրքերը ես արեցին մեր պատմամշակութային կոթողների հետ, ես խաչքարը պղծեցին, են խաչքարը պղծեցին, բայց թե հեսա, ուրեմն հասանք փաստորեն, չգիտեմ, մի րոպե կամերան թեքեմ, ողորճան, խնդրեմ, այստեղից արդեն երևում են հին բավականին խաչքարերը, պարկացրած լրիվ արդեն, այս վեր կողմով ինչ-որ բաներ ա երևում, առաջարկում եմ առաջանենք, դիտենք։ Հասել է, ճամփ եմ բրդել, բացել են, ահա, այստեղ տապանաքարերն են, վրան երևի թուրքերն են եղել, չգիտեմ, բայց հեսա խաչը, չգիտեմ երևում ա թե չէ, բավականին, հա, անգամ այս տեսակն էլ կա, խաչի, սրա ինչ-որ բաները քերած, բարեթիվ դեռ չեմ կարողանում ճիշտ ասած գտնել ոչ մեկի վրա, բայց երևում ա, որ բավականին հին քարեր են, ես ինչ այստեղ ոնց որ մի հատ թիվ կա, եթե բանով գնանք, մեկ, էսի 9, էսի 2, հա, ոնց որ չգիտեմ, թե 56-ը չգիտեմ, բայց ամեն դեպքում հասա մի քանի բաներ նայենք, հասա այստեղ գյուղի հին քարը, խնդրեմ, տապանաքարը շուրտոված, տապանաքարը երբեք սենց չի լինում, էլ իր ճիշտ կողմը, այ հեսա ստորեն, խնդրեմ, ավերակի ավերածած, քարերը շուրտված, ես կողմ ենքո,
Süstemler kanalizasyon ansvarı tez. Kontrem. Biraz burada mı kovmuyor vira gitek formel. Kerez manırım hatuk dişk ka. Vuru bu tam vur kararlılığı men hastat. Nasıl? Nasıl kanalizasyon? Kontrem. Sa kanalizasyon. Jeste vuran kıtsat. Hast balakanın. Jeste ste ahpanatın man mi ban? Հետո վառում են երևի այս աղբյուրը։ Այսպես մեր հնագույն գերեզմանները, որը որ յուրատեսակ մշակութային արժեքը ներկայացնում իրանից, ավանդույթների տեսանկյունից նույնպես, խնդրեմ, այսպես վիճակ հրած դիտավորել, ոչ թե տարիներն են հրել իրան, այլ կոնկրետ բուլդուզերը բերել, հրել են մի կողմ, որպեսզի կանալիզացիա բացեն. Այստեղ գերառում կա, տեսնում եք երևի տարերը, այստեղ էլ կա գերառում, ճիշտ աստվերը մի փոքր խանգարում, այս կա, սա Թուրքը չի արել ժողովուրդը։ Սա մենք ենք արել, խնդրեմ։ Խնդրեմ, սա արել է հայ մարդը։ Դե, իր պապը չգիտեմ, ստեղ ուղարկավորված եղել է թե չէ։ Խնդրեմ, սա հարած, մի կոմ լցրած, այստեղ էլ սենց վիճակ, այնտեղ ընդհանրապես արդեն հողով ծածկվել են մի քանի հատը, այնց որ բուլդուզերը հրել է, երևի փակել է, քարերը աչու ձախակցել, խնդրեմ, բուֆից հսկայական գեղեցիկ քարեր, այս վիճակն է, սա եղել է գյուղի 5 գերեզմանատունը, հասկանում եք ժողովրդյան, ոչ ավել, ոչ պակաս, կոնկրետ ոստիկանապետի եղբայրն է, սա ամեն ինչի հովանավորը, ճակերտների մեջ ասած, բավականին խիտել դասավորված եղել, այստեղ տեսնում ենք ինչ-որ ավելի հին քարեր են, ճիշտ է, առիթվերը շատ չի երևում, բայց գյուղի ժողովուրդը ինձ ասացին, որ սա 200-300 տարեկան ամենակիչը 200-300 տարեկան բանա, գերեզմաններ են եղել, սա էլ ինչ-որ բանա գրած, այս ինչն ասած հանգիստ, հա, 1876 թիվ, խնդրեմ, խնդրեմ, ժողովուրդ ջան, 1876 թիվ, փորձենք կարդալ, այս տապան, հա, կետերով, այսինքն, գիտեք, սա հատուկ մասնագետները շատ հեշտ կկարդան, որովհետև կետերը նույնպես է սպարագայում բան է նշանակում, ու նման գրություններ կան էլի, այնտեղ հոգի, որի աճարով, չգիտեմ, բայց հեշտ կարանք արդեն մասնագետները, բարդ չի, որտեղ ըստեղ հատուկ ինչ-որ կոդերով է գրվում, որը որ կարողանում են մասնագետները կարդալ, ահա փողոցներում մի ռոպե կներեք, վերջը ժողովուրդ ջան, ահա այսպիսի հիանալի վարքագիծ, սա էլ չեմ ցանկանա, որ իրանց կենցաղային արսը իրանց տունն է, որի համար բացվել է այստեղ կանալիզացիան, այնց որ ժողովուրդ ջան, սա այն համակարգի կրողներն են, ովքեր որ հիմա խոսում են առանց Թուրքի Հայաստան,
Բայց չէ գիտեմ, օրինակ օրինակ դուք ինչ անուն կտայք այս գործողությանը։ Սա տիպիկ հայի գործողություն է, թե ինչ քանդել հնագույն իրենցից պատմամշակութային արժեք ներկայացնող գերեզմանատունը, քարերը աջ ու ձախ շպրտել, հողը մի կողմ տալ, ու այդտեղ կանալիզացիա սարքել, կողքը աղբեր եւ այլն, ու քարերն էլ այդպես թողնել, մինչեւ ժամանակ հետ կորչեն գնան։ Ես չգիտեմ, օրինակ ադրբեջանցիները, թուրքերը, եթե իրանց մոտ ունենային 200 տարվա, 300 տարվա գերեզմանատուն, ինչպես կվարվեին, այսպես ամբողջ աշխարհին փորձեն զարմացնել այդ դրանով։ Իսկ մեզ մոտ, խնդրեմ, հիմա գոռում ենք առանց թուրքի Հայաստան, այսինքն գոռացողներն են գոռում, գոռում են, որպեսզի կարողանան իրենց գործողությունները ավարտին հասցնել, որ էլի ամենաթողություն լինի։ Այսօր էս գերեզմանները կպղծեն, վաղը մյուս են, մի խոսքով։ Ես հիմա չգիտեմ ոնց կարելի սրան նայել, երեկոյան ամեն դեպքում կլինի սա YouTube-յանի եթերում, կարող եք ինքներդ ձեր գնահատականը տալ, կրկնում եմ, մենք Արտաշատի կանաչուտ գյուղում ենք, բավականին գեղեցիկ մաքուր գյուղային միջայլոց, են եզակի գյուղերից է, որ մտնես իսկապես մաքուր գյուղա, կարող է, ասենք օրինակ սենց մեջի փողոցները մի քիչ այն չլինեն, մայթեր չլինեն եւ այլն, բայց ընդհանուր առմամբ ինքը մաքուր գյուղ, այսինքն մի փոքր պետական ուշադրություն, աջակցություն, ու ինքը կարող է հանգիստ լինի մրցունակ գյուղ իր գեղեցկությամբ։ Մենք փորձեն գյուղացիներից մոտենալ, շփվել, էլի տեսնենք ինչ կասեն։ Բարև ձեզ։ Ճամ ճամ, հա, հերրի, ձերու ճամ ճասել եք։ Ձերու քեզի։ Բարգանքներ։ Բարգանքներ։ Բարև ձեզ, նմանապես։ Հիմա ես ճանաչեցի մի թեմայով եմ հյուրընկալել ձեր գյուղ։ Չգիտեմ։ Ուրեմն ես ոնց հասկացա, ինձ ասել էին ձեր գյուղից, ինձ ասել էին, որ նման բանկա փորձեցի գամ, իմ աչքով տեսնեմ, կապված են գերեզմանատան հետ։ Հա, հա, ին հին գերեզմանատան։ Հին, ինքը ինչքան հին գերեզմանատան։ Էդի մեզնից էլ առաջա էլ։ Մի այնտեղ կար 1876 տիվը կարդացի, դրանից ավելի հինն էլ կլիներ, որտեղ ինքը քար պահպանված կար։ Էդի այնտեղ բուլդոզերով տվել էին իրար վրա։ Էդի տվել են իրար վրա, այն յանը տուն են սարքե, այն յան տուն են սարքե, այտենց էլի, բայց շատ հին գերեզման է ես, հլը թուրքերն էլ են վաղ, որ ստեղ ապրում էին, այդ գերեզմանը դեր կար, դողկուզ այլ է, հին անունը, հա, այս գյուղի հին անունը դողկուզ, հետո դրան որ թողին գնացին, այն ժամանակ այդ վերևը պապաստուն առը, թուրքի տուն առը, էլի, հա, այդ շամորթին են վաղ ասել է, գառնիկ, 100 տարի էլ անցնի, մենք գալու ենք էլ բնակից, ասեմ իմ ասելի գեղի պետք, որովհետև լավ խոսում ես, դրանց լավ սխվում ես, դրանում, բայց հիմա նկարում եմ ես, հանգարքեզի վնաս մնաս չտան, ես տան սիրո չէ նմանից, չոտքի խոսում ամարդան, ես մեն, ասենք, ես տենում եմ, բանես արի վրաս, բացում եմ, նայում եմ, ինչ որ Սարգսյան ալիքի աղբոր տունն է, հա, կողքը։ Իրահոր տունն է, հա, Արմենի տունն է, փոքր տուն, աղբոր տունն է, հա։ Բայց գյուղացիք չեն տեսել, որտենց այդ եկամշակութային, պատմամշակութային բանը այդպես վարի են տալիս։ Ու չի եղել գյուղում ինչ որ բան, որ բողոք կամ բան այդ ժամանակները։ Դներ ջան, դու զուր խոսանք, իրեն ժամանակ հեղինակություն ունեին գյուղը, հիմա չէ, հա, հա, բանի
ոստիկանապետ այլ է ալիկը, ժողովրդում իր գործընկե, արել, ատրել, ով էր, համել է տել շատ հին գերեզման, էր թուրքի մուրկի էլ կա, էլի տեղ։ Ոչ, հին գերեզմանատունը 200-300 տարեկան, ինքը պատմամշակութային կոթող է համարվում, ինքը իրան պետք է արդեն ոչ թե վերաբերվում են շատ ժամանակ որպես գերեզման, մեր հասկանալի է, ոչ մեկը տեղ ուղարկավոր չն չի անում, բայց ինքը կո պատմությունն է ներկայացնում, ինքը բավականին թանկարժեք բան է մշակութային ու ավանդական տեսանկյունից։ Դա դիտի մաքուր մաքրվի որ ասենք հա մի կողմ լցնել այդ ժամանակ այդ վարիկը գնա ուտես գյուղը պիտի ենք ու ասած 9 տունը որ կգան չես կարենա ապացուցես որ այս գյուղը 200-300 տարեկան է չես կարենա որտեղ դու քո ձեռքով քո անցյալը վարի ես տվել սենց է ստացվում օրինակ ես մեր եկեղեցին տեսար Չէ, ես եկա ցուցանակը տեսա, որ եկեղեցի կա, հեսա հիմա եմ գնալու այնտեղ։ Եկեղեցին օրինակ շատ հինել է լա եկեղեցի, հետո կոմունիստների ժամանակ դարձրին պահես դետի։ Հա, դե կոմունիստները ընդհանուր առմամբ գիտենք, աթեիստ են եղել։ Եթե իրանք են անում ուրիշ, եթե մեր հայն է անում ուրիշ։ Վերջանի շնորհիվ, Ալիքի շնորհիվ վերանորոգի ծարես, հիմա Դե լավին լավ ասենք։ Տնից հերրու, ասենք մի մեռելա բանելում, տանում են արդեն ընդեղ են տնում, դու մի չեն շատ մանգապարտես սարքե, ջուրը քաշեց, գյուղը ջուր չունի, գազը քաշեց, այդ գազի համար կոտորվում էինք, էլի։ Սենց բաներ կա էլի, հիմա չգիտեմ, դու արդեն գիտես ձևակերպելու խնդիր չկա, լավին լավ ասենք, վատին վատը, այդտեղ բան չկա, այդ մարդը լավ բանել արել որ գյուղացիները, բայց տես, կան ծրագրեր, որոնք պետական ծրագրեր են, ու անունը հելնում է, որ ես ինչ մարդը արեց։ Այդ կարող է պետական այլ, մեկ սիխաբայր էլ չէ։ Այդ պետական է իմ ու քո գրպանից է արվել, այսինքն, հետի չեղավ լավուցը։ Հա, իր կողմից եկեղեցին, հիմա, չգիտեմ, հետի լավ է, վատի։ Մենք այնքան որ տենում ենք արված է, պրծավ, հա, հետը։ Եթանկտուն մեր կոֆեք խմել։ Չէ, մերսի շատ, մերսի, գնանք եկեղեցին էլ տեսնենք դեռ գործերը։ 30 տարի գերան, լապին, արին, տրին, ամեն ինչու։ Դուք ինչ եք արա 30 տարի։ Ախ հիմա ինչ են ուզում դրանք։ Ոմա ինչ եք եկել որ ասենք, այդպես գժվում են, գժվում են որ նայեմ։ Չէ, նայեք, նայեք, նայեք։ Եկեք, լավ, լավ խորհուրդ կներեք, դուք տարիքով մեծ եք, ձեր խորհրդի կարիքը մենք միշտ ունենք, հարցը դրանում չէ, բայց ես պարագայում տեսեք ոնց է, մեր երկրում ցանկացած մարդ բոլոր ժամանակներում ընդ որում ուներ իրավունք իր բողոքի ակցիան անելու, ինչ որ բանի հետ անհամաձայնա դուրս գա փողոց իր ակցիան անի, իհարկե մենք հնարավորինս ակուրատնի էինք անում, ոչ թե ասենց վայրենավարի, բայց ամեն դեպքում դա իրանց իրավունքն է, անում են, չէ, ասենք կարող նայեք հասկանաք ինչ են անում, կարող է ձեր մտքերին էլ համամիտ լինի, իրանց մտքերին համամիտ լինեք միանը, կարող է, չէ, ուրեմն առհամար եք, մինի արտահայտացեք այդքան, հասկանում եք, այ հենց այդ են տղան, ասում է բիրտ ուժ են գերարում, բիրտ ուժ, ասում եմ այդ համոդն ասում այդքան, բտուկ էիք բիրտ ուժ գերարում, թե մենք դրանք են գերարում, ճիշտ եմ ունում ակերտի դնեն ջան, նայեմ եմ զզվում եմ դրանց, այն աշուտ եմ, դե սաղս էլ գիտենք, մի նայեք, մի նրվայնացեք, մեզ մարդ եք, ձեր առոսուն էլ ես գյուղացի, ճայելների շատ է, այ շանվորդի, դու ախար ով ես մապշե, ով մի հատ ասա իմանանք էլի, ու բապշե գոյություն ունեցել ես մինչև այսօր։ Հա։ Դրա համար էլ խնդրեմ, ասում են առանց Թուրքի Հայաստան, բայց կոնկրետ հիմա ասում են Թուրք եկե մեր խաչքարները ջարդում է, բայց իրան կոնկրետ այստի հա Թուրքը չի եկել արել գնաց։ Չէ։ Այսինք մի քիչ Հոլա այդքան կուֆնոս է ծառը գործում։ Մերսի։ Մերսի։ Շատ մերսի։ Թողմնա, թողմնա ծառերը կանգնի խաշի սեզոնին կգա նոր կոֆե կխմենք։ Ճոխտի, ոսում եք, դա ամենի ճարժի, ապրես, ապրես։ Մերսի, ցավները տան։ Ժամի չտեմ ես ասում։ Բացարձա։ Այնը եկի, եկի։ Էս երկիրը երկիրա դառնալու, աշխարհի ամնա, ցենտր երկիրա դառնալու։ Հաջող ձեզ, ձեզ լավոր։ Չդի մարդան ինքնարդ այդվեց իմ մարդիկ, ես չում կտրի դա, իր միջարլաց, ճիշտ է, չէ ծանկանա, որ այս խոսարկության մեջ նման խոսքերը լինեին, հնչ էին, բայց ոչ ինչ, մեզ մարդու հայուրյանքը, ոնց որ ասում են որնանքի նման մեր բանա, մեծ մարդ են իմի ասեցին։
Nasıl götürürsün? Aha. Eskana աշխատանք կանելու ամեն դեպքում իմ կարծիքով սրանով զբաղվող մարմին կգտնենք ու կփորձենք վերականգնել այդ հատվածը այլ դեպ չի կարող լինել արի նստի աղբեր ջան նստի գնացինք ես էր բայց այսօր մի հատ էլ թեմական նկարելու Հայ միջայլոց պիտի մի հատ էլ կիրովական գնա, այնտեղ էլ մի հետաքրքիր թեմա կա, ասեմ որ այս sense բաներին պիտի սկսենք անդրադառնալ, որպեսզի հասկանանք ինչ ունենք, ինչ չունենք, ինչպես ենք ապրել, ինչպես չի կարելի ապրել։ Մի խոսքով, լավ մնացեք, շնորհակալություն դիտումների համար։